Բարև Շանդ Գյումրիի եթերում լրատվության ժամը այսօր նոյեմբերի 10-ը երկուշաբթի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտպանության նախարարությունում հանդիպում է ունեցել զինված ուժերի ղեկավար կազմի օպերատիվ հավաքի մասնակիցների հետ։ Հանդիպման ընթացքում վարչապետ Փաշինյանը կարևորել է բանակի շարունակական արդիականացումն ու այդ ուղղությամբ հետևողական քայլերի իրականացումը։ Այդ համատեքստում անդրադարձ է կատարվել զինված ուժերի զարգացման ռազմավարական տեսլականին, անվտանգության նոր միջավայրի գնահատմանը, արդյունավետ կառավարմանը, մարդկային ռեսուրսների զարգացմանը եւ այլ հարցերի, ասվում է Պաշտպանության նախարարության հաղորդագրությունում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը սոցցանցի իր էջում անդրադարձել է նախկին նախագահներ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կողմից վերջերս արված մի շարք հայտարարություններին։ Վերջին օրերի հայտարարությունները վերահաստատում են այն, որ Ղարաբաղի հարցը հայտնի ուժերի ձեռքին եղել է թոք Հայաստանի Հանրապետությունը մոտակա ծառից կապելու համար։ Ժողովուրդների իրավունքները, պատմական արդարությունը եւ նման եզրույթները եղել են ընդամենը հիմնական նպատակը ծխածածկելու համար։ Բանակցային բոլոր գործընթացներն ու առաջարկները եղել են թոկը կարճացնելու մասին։ Մինչև տարվա վերջ բանակցային թղթերը կհրապարակվեն եւ դա ավելի տեսանելի կդառնա։ Պատերազմը կանգնեցնելու բոլոր առաջարկները եղել են թոկը կարճացնելու մասին։ Այս թեմային բազմիցս հրապարակային անդրադարձել եմ։ Թոկը կարճացնելու այս process-ի վերջնանպատակը եղել է Հայաստանի պետականությանը վերջ դնելը։ Այդ սցենարում Ղարաբաղի կոնֆլիկտը պետք է ավարտվեր միայն ու միայն Հայաստանի պետականության կորստով։ Հայաստանի Հանրապետությունը մեր նահատակների կյանքի գնով, Հայաստանի Հանրապետության եւ Ղարաբաղի մեր ժողովրդի պատմական ինտուիցիայի շնորհիվ կարողացել է դուրս գալ այդ սցենարից։ ԿՌ-ն եւ ՍՍ-ն առաջարկում են վերադառնալ այդ սցենարին, որն ի սկզբանե գրվել է, իրագործվել է Լենին, Պարտիա, Գորբաչով, կարգախոսի եւ մեծ հավանականությամբ ՊԱԿ հովանու ներքո։ Ու քանի որ ակնհայտորեն սրանց հնարավորությունները զրոյական են, փորձ է արվում ձևավորել Երիդ Լենին Պարտիա Գորբաչովականների կոհորտա հին կագեբեականների հովանու ներքո։ Սպասվող արդյունքը 0 գումարած 0 հավասար է 0։ Հետգրություն Ղարաբաղի մեր ժողովուրդը կառավարության աջակցությամբ պետք է տնավորվի Հայաստանի Հանրապետությունում։ Ճիշտ է, սա ծավալուն, բարդ եւ մեծ ռեսուրսներ պահանջող ծրագիր է, բայց այն մենք շարունակելու ենք իրագործել։ Ռուս-ուկրաինական բանակցությունները առկախված վիճակում են, քանի որ եվրոպացիները Կիևին համոզել են, որ հնարավոր է հաղթել մարտի դաշտում, հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ըստ նրա դա մոլորություն է։ Նա նշել է, որ առաջնագծում տիրող դրությունը խոսում է այն մասին, որ Ուկրաինայի համար իրավիճակը օրեցօր կվատթարանա։ Միջազգային լրահոսի կարևոր նորությունները ներկայացնենք տեսանյութում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը երեկ հայտարարել է, որ պատրաստ է հանդիպել ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ, սակայն Ռուսաստանը չի հրաժարվի Ուկրաինայի պատերազմը դադարեցնելու իր հիմնական պայմաններից։ Պետքարտուղար Մարկո Ռուբիոն եւ ես հասկանում ենք կանոնավոր հաղորդակցության անհրաժեշտությունը։ Դա կարևոր է ուկրաինական հարցը քննարկելու եւ երկկողմ օրակարգ առաջ մղելու համար։ Ահա թե ինչու մենք շփվում ենք հեռախոսով եւ պատրաստ ենք անհրաժեշտության դեպքում անձնական հանդիպումներ անցկացնել։ Լավրովն ասել է, որ հոկտեմբերի 15-ին Ալյասկայի Անքորիջ քաղաքի ռազմաբազայում կայացած գագաթնաժողովում Պուտինի եւ Թրամփի միջև ձեռք բերված համաձայնությունները հիմնված էին Պուտինի 2024 թվականի հունիսի պահանջների վրա։ Հիշեցնենք, որ Պուտինը իր հիմնական պայմանները ներկայացրել էր 2024 թվականի հունիսին, պահանջելով, որ Կիևը հրաժարվի ԱՄՆ գլխավորած ՆԱՏՕ-ի ռազմական դաշինքին միանալու իր ծրագրերից եւ դուրս բերի զորքերը 4 մարզերից՝ Դոնեցկից, Լուգանսկից, Խերսոնից եւ Զապորոժեից, որոնք Մոսկվան համարում է Ռուսաստանի մաս։ Հարցին, թե ինչպես է ռուսական կողմը վերաբերվում Եվրոպայի ծրագրին, որի համաձայն Ուկրաինային ֆինանսավորելու համար Եվրոպան պատրաստում է բանկերում սառեցված 210 միլիարդ եվրո արժողությամբ ռուսական ակտիվների մեծ մասը տրամադրել զենքի գնմանը, Լավրովը պատասխանել է, որ ակտիվները վերցնելու օրինական ճանապարհ չկա եւ որ Ռուսաստանը կպատասխանի, եթե դրանք վերցվեն։ Նա հավելել է, որ Միացյալ Նահանգները դիվանագիտական ուղիներով Մոսկվային տեղեկացրել է, որ վերանայում է Պուտինի առաջարկը, պահպանելու ռազմավարական նոր սպառազինությունների կրճատման պայմանագրում նշված սահմանափակումները 2026 թվականի փետրվարին նախատեսված ժամկետից հետո։ Վլադիմիր Զելենսկին Գարդիանին տված բացառիկ հարցազրույցում ասել է, որ ինքը չի վախենում Դոնալդ Թրամփից, ի տարբերություն այլ արևմտյան առաջնորդների, եւ հերքել է այն տեղեկությունները, որ Վաշինգտոնում իրենց վերջին հանդիպումը անկայուն է եղել, հավելելով, որ ինքը լավ հարաբերություններ ունի ԱՄՆ նախագահի հետ։ Նա նաև նշել է, որ Չարլզ Թագավորը օգնել է Թրամփի հետ հարաբերությունները կառուցելու հարցում։ Նա Բրիտանիայի միապետին բնութագրել է որպես Ուկրաինային աջակցող։ Իդեպ Զելենսկիի ելույթի ժամանակ էլեկտրաէներգիան 2 անգամ անջատվել է։
Հարցազրույցում Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին չի բացառել, որ Ռուսաստանը կարող է հարձակվել Եվրամիության երկրներից մեկի վրա, նույնիսկ մինչև Ուկրաինայում պատերազմի ավարտը, քանի որ ըստ նրա Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտնվել է փակուղու մեջ։ Իսկ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանն այսօր կայցելի Միացյալ Նահանգներ։ Պաշտոնական Անկարան տեղեկացրել է, որ նա կմասնակցի ԱՄՆ պաշտոնյաների հետ երկկողմ եւ տարածաշրջանային հարցերի շուրջբանակցությունների։ Վերջինիս այցը ԱՄՆ համընկնում է Թուրքիայի հարևան Սիրիայի նախագահ Ահմեդ Ալ-Շարայի ԱՄՆ այցի հետ։ Ըստ ամերիկյան մամուլի Ալ-Շարան Թուրքիայի, ինչպես նաև Միացյալ Նահանգների մտերիմ դաշնակիցն է։ Իդեպ վերջին այցի արդյունքում ԱՄՆ ֆինանսների նախարարությունը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները Սիրիայի նախագահ Ահմադ Ալ-Շարային հանել է իր գլոբալ ահաբեկիչների ցուցակից։ Իսկ արտասահմանյան ակտիվների վերահսկողության գրասենյակը իր հերթին հայտնել է, որ Սիրիայի ներքին գործերի նախարար Անաս Խաթաբին հանել են պատժամիջոցների ցանկից։ Իդեպ այս քայլը կատարվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից Ալ-Շարային եւ Խաթաբին պատժամիջոցների ցուցակից հանելու մասին բանաձևի նախագծի ընդունումից 1 օր անց։ Ամերիկայի Միացյալ Նահանգների սենատորները երկուսակցական համաձայնության են եկել դադարեցնելու համար Միացյալ Նահանգների պատմության մեջ կառավարության ամենաերկարատև շատդաունը։ Այն տևել է 40 օր։ Կարծես թե մենք մոտ ենք շատդաունի դադարեցմանը։ Դուք շատ շուտով կիմանաք, լրագրողներին ասել է Թրամփը։ Երեկ Վիրջինիայի դեմոկրատ սենատոր Թիմ Քեյնը պատրաստակամություն է հայտնել աջակցել հանրապետականների կողմից առաջարկվող օրինագծերի փաթեթին, որը կարող է վերջ դնել Միացյալ Նահանգներում կառավարության փակմանը։ BBC-ի գլխավոր տնօրենը հրաժարական է տվել Թրամփի ելույթի շուրջ ստեղծված սկանդալի պատճառով։ Այն ծագել է Թրամփի հարցազրույցը խմբագրելուց հետո, որտեղ իբր նա կոչ էր արել գրավել ԱՄՆ կոնգրեսի շենքը, մինչդեռ նա խոսել է քաղաքացիական անհամաձայնությունը խաղաղ միջոցներով արտահայտելու անհրաժեշտության մասին։ Թրամփն իր Truth Social ցանցում մեկնաբանել է BBC-ի գլխավոր տնօրենի հրաժարականը գրելով. Բոլորը հրաժարական են տալիս կամ աշխատանքից ազատվում, քանի որ նրանց բռնել են հունվարի 6-ի իմ շատ լավ կատարյալ ելույթը աղավաղելիս։ Ֆիլիպիներում ավելի քան 900,000 մարդ է տարհանվել Ֆունգ-Վոնգ թայֆունի մոտենալու պատճառով։ Արևելյան Բիկոլ շրջանը Ֆիլիպինների առաջին տարածքն էր, որին կիրակի առավոտյան հարվածել է Ֆունգ-Վոնգը։ Ակնկալվում է, որ թայֆունը կհասնի լուսուն, երկրի ամենախիտ բնակեցված շրջան։ Տարածաշրջանում տարեկան ձևավորվում է մոտ 20 արևադարձային ցիկլոն, որոնց կեսը անմիջականորեն ազդում են երկրի վրա։ Բրազիլիայում մեկնարկում է ՄԱԿ-ի կլիմայական ամենամյա համաժողովը։ Կլիմայի վերաբերյալ գագաթնաժողովը տեղի ունենում խորհրդանշական պահին, Փարիզի համաձայնագրի ստորագրումից 10 տարի անց, երբ գրեթե 200 երկիր համաձայնեցրեց փորձել զսպել գլոբալ տաքացումը։ Գագաթնաժողովին կմասնակցեն աշխարհի գրեթե բոլոր երկրների ներկայացուցիչներ, սակայն շատ առաջնորդներ, այդ թվում Չինաստանի, Ավստրալիայի, Թուրքիայի եւ Ինդոնեզիայի առաջնորդները բաց կթողնեն միջոցառումը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը նույնպես չի պլանավորում մասնակցել COP30-ին կամ ԱՄՆ վարչակազմից որևէ մեկին ուղարկել, չնայած ասվում էր, որ դեմոկրատական կուսակցության եւ կոնգրեսի անդամները կմասնակցեն գագաթնաժողովին։ Ալա Ղալաչյան, Հորիզոն։ Նոյեմբերի 8-ից 15-ը հայտարարված է մեդիագրագիտության շաբաթ։ Մեկ շաբաթվա ընթացքում հանրապետությունում անցկացվում են տարբեր միջոցառումներ մեդիագրագիտության հմտությունների զարգացման ուղղությամբ։ Դրանք վերաբերում են կեղծ ու իրական լուրերի տարբերակմանը, համացանցում խարդախության զոհ չդառնալուն, ինչպես նաև էթիկայի նորմերի պահպանմանը։ Մեդիագրագիտությունը սոցիալական փոփոխության գործիք թեմայով Գյումրիում հանդիպում քննարկում է անցկացրել հանրային լրագրության ակումբը, որի ընթացքում խոսել են մեդիայի կրթական գործառույթի եւ կրթության մեջ մեդիագրագիտության անհրաժեշտության մասին։ Սենսացիոն վերնագրերով ու չճշտված բովանդակությամբ տեսանյութեր, հոդվածներ համացանցում ինչքան ասես կան։ Ու դրանց հեղինակները հիմնականում մեդիա բովանդակություն ստեղծող կազմակերպությունները չեն, այսինքն հեռուստատեսությունները, հայտնի լրատվական կայքերը կամ ռադիոկայանները։ Սոցիալական էջերի զարգացմանն ու տարածմանը զուգահեռ մեդիա բովանդակություն ստեղծելը դադարել է լինել պրոֆեսիոնալ լրագրողների մենաշնորհը։ Անգամ գրառումը նույնպես դա կարելի է ասել մեդիա բովանդակություն է։ Այսօր մեդիագրագիտության հմտությունը եւ ընդհանրապես մեդիա բովանդակություն ստեղծելու հմտությունները եւ մեդիան սպառելու հմտությունները, կարողությունները, դրանք օդի ջրի պես մեզ անհրաժեշտ են, հա, ինչպես կողմնորոշվել է շատ արագաշարժ հորձանուտում լրատվական բովանդակության, ինչպես կողմնորոշվել արհեստական բանականության միջամտությամբ ստեղծված բովանդակության մեջ, ինչպես հասկանալ, որ նե քարոզչություն է։
Ստացվում է, որ համացանցում սոցիալական հարթակում քաոսային իրավիճակ է, դրանից գլուխ հանելու համար պետք է լինել մեդիա գրագետ։ Մասնագետները փաստում են, կեղծ կամ ֆեյք լուրերը միշտ եղել են ու կլինեն, քանի որ դրանց սպառողը կա։ Պարզապես հիմա ֆեյք լուրերի ծավալները շատ մեծ են։ Բայց այդ դեպքում հասկանանք արդյոք շատ ու շատ մարդիկ մեդիա են համարվում, որովհետև ունեն հեռախոս, ունեն տեսախցիկ, ունեն կայք ու իրենք համարվում են մեդիա ռեսուրս կամ մեդիա դաշտի ներկայացուցիչներ։ Հստակ կարող եմ ասել ոչ, որովհետև մենք խոսում ենք ժողովրդավարությունից, մենք խոսում ենք խոսքի ազատությունից, մենք խոսում ենք մեդիա կարագիտությունից, բայց միևնույն ժամանակ մենք շփոթում ենք կներեք բառիս համար անդաստիարակությունը ազատ խոսքի հետ, մենք շփոթում ենք ոչ օբյեկտիվությունը մեդիա դաշտի հետ։ Մեր հանրությունը ցավոք այսօր խնդիր ունի օբյեկտիվ լրատվական լրատվություն ստանալու համար։ Այդ ինչը հիմա մենք կոչում ենք fake news, fake-եր եւ մնացած բաներ, դա միշտ եղել է։ Պարզապես հիմա դա շատ տարածվել է, որովհետեւ սոցիալական ցանցերը լայն դաշտ են ապահովում այդ կեղծիքի, ստի, ոչ ճիշտ ինֆորմացիայի համար։ Եվ դա միշտ ունի իր սպառողը, այդ սպառողը միշտ շատ է։ Ինչ որ իմաստով մի քիչ դոնկիխոտություն է ստացվում պայքարել այդ կեղծիքի դեմ, որովհետև դա միշտ լինելու է։ Հնարավոր չէ դա վերացնել։ Չկա մի հասարակություն, անգամ ամենազարգացածը, որը կարող է հպարտանալ ասել, որ մենք չունենք դա։ Վերցրեք Եվրոպան, Ամերիկան, ցանկացած հասարակություն, միշտ դա կա։ Ինչը չի նշանակում, որ պայքարը դրա դեմ անիմաստ է։ Մեդիագրագիտությունը ներդրվում է սկսած մանկապարտեզներից։ Հանրային լրագրության ակումբի նախագահը խոսեց ներդրված չափորոշիչներից, այլ հարց է, թե ինչպես են դրանք իրագործվում։ Կրթություն, կարծում եմ, որ արմատներն այստեղ են եւ ոչ միայն ֆորմալ կրթություն, այլ շարունակական կրթություն, ծնողական համայնքի կրթություն, անընդհատ կրթություն, մեծահասակների կրթություն։ Ֆինլանդիան մեզ համար լավ օրինակ է, որովհետեւ ֆինական փորձը շատ հետաքրքիր է եւ ֆինական հասարակությունը արդեն տարիներ շարունակ այսպես գրավում է առաջին թոփ երկրների շարքում է, որտեղ որ հասարակությունն ամենապաշտպանվածն է։ Մեդիագրագիտության ֆինլանդական փորձում շեշտը դրված է սոցիալական դրական փոփոխություններ բերող մեդիա կոնտենտի ստեղծմանը։ Որոշ երկրներ էլ ընտրել են սոցիալական ցանցերը սահմանափակելու ճանապարհը։ Հայ մասնագետները սա լավագույն լուծումը չեն համարում։ Ըստ նրանց ավելի լավ է զինվել գիտելիքներով, քան վախենալ համացանց մուտք գործելուց։ Չենք կարող փակվել, բարփակվել աշխարհից եւ ասել մենք այդ դեպքում պաշտպանված կլինենք։ Միևնույն է մեզ ինչ որ մի կերպ այդ ամենը հասանելի կդառնա, կարծում եմ այսպես կարևոր ներդրումը դա հենց կրթության մեջ ներդրումն է։ Այսօր մեր երիտասարդության մեծ մասը շատ ակտիվ է սոցիալական ցանցերում ու կարևոր է, որ նրանք գիտելիքով զինված լինեն, կարողանան տարբերել կեղծ լուրերը իրական փաստերից, զարգացնել քննադատական մտածողությունը։ Մենք աջակցում ենք մեդիագրագիտության հմտությունների զարգացմանն ուղղված նախագծերին։ Մեդիագրագիտության զարգացմանն ուղղված կրթական ծրագրերը ոչ միայն երեխաների, նաև նրանց ծնողների, մանկավարժների համար են։ Հանրային լրագրության ակումբը հեղինակել է նրանց համար ուղեցույցներ, սեղանի ու համակարգչային խաղեր, որոնք օգնում են հաղթահարել մեդիա հարթակի եւս մեկ մարտահրավեր, որի հեղինակը արհեստական բանականությունն է։ Ստեղծվում են տեսանյութեր, որոնք իրականից շատ դժվար է տարբերել։ Ուրեմն այսօր ոչ միայն կարդացածին ու լսածին անվերապահ չպետք է հավատալ, նաև տեսածին։ Լուսինե Հայրապետյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Գյումրիում անցկացվել է գրքարվեստ եւ կալիգրաֆիա 5-րդ փառատոնը։ Ամենամյա միջոցառումը համախմբել էր արվեստասերներին, գեղանկարիչներին եւ մշակույթի գործիչներին, որոնք արժեվորում են ազգային գրչարվեստի ավանդույթներն ու դրանց նոր ժամանակակից մեկնաբանությունները։ Ցուցադրված աշխատանքներում միահյուսվել են հայկական տարարվեստի նրբերանգներն ու մանրանկարչության խորհրդանշային ձևերը, արտահայտված բատիկի, ասեմիկ գրերի եւ ժամանակակից գրաֆիկական լուծումների միջոցով։ Հայկական տարարվեստը մնացել է կենսունակ եւ ինքնություն պահպանող արժեք եւ ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում։
Տարարվեստի ճյուղերից գեղագրությունն ու մանրանկարչությունից զարդագրությունը, հարակից տեսակները մինչև օրս շարունակում են իրենց կիրառական դրսևորումները, հանդես գալով ժամանակակից ձևերով եւ գաղափարներով։ Գրքարվեստ եւ կալիգրաֆիա ամենամյա փառատոնը 5 տարի է միավորում է հին, միջնադարյան եւ ժամանակակից վայելչագրության ու տարաստեղծման ավանդույթներն ու նորարարությունները, ներկայացնելով հայկական գրի եւ գրականության հարստությունը։ Արվեստագետների գործերում հանդիպում են գրչագիր, թռչնագիր, կենդանագիր, մարդագիր, ինչպես նաեւ առասպելական ու մտածածին կերպարներով ձևավորված գրեր։ Եվ չնայած ձևերի բազմազանությանը յուրաքանչյուր ստեղծագործության առանցքում մնում է մեկ անփոփոխ արժեք՝ հայոց տառն ու այբուբենը։ Կարևորելով գրքարվեստը իրականում եւ կալիգրաֆիան իրականում կարևորում ենք մեր այբուբենը եւ որը մեր հիմքն է, այսինքն մշակութային հիմքն է եւ դարը եւ քիրը, որը մեր այսինքն ինքնության եւ հիշողության եւ շարունակության հենասյունն են։ Տառը այն միջոցն է, որով մարդու բնական ձայնային խոսքը, այսպես ասած, անշարժացվում է, ամրագրվում է, որ հաջորդ, ինչպես ասում են սերունդները, ծանոթանան եւ դա չկորի փոխանցվի մյուս սերունդներին։ Միևնույն ժամանակ բնականաբար նրանով նաև տարածվում է տարածության մեջ, ոչ միայն ժամանակի, այսինքն դառնում է մասը մեր շրջակա կյանքի, թվում նաև մասը ճարտարապետության։ Յուրահատուկ մոտեցումները կենթանանում են ժողովրդական արվեստի տարբեր ձևերում, քանդակագործությունից ու գորգագործությունից մինչև ասեղնագործություն, գրականություն ու մանրանկարչություն։ Այս բոլորի միաձուլումից ծնվել է բատիկ արվեստը, գործվածքի վրա արվող նկարչությունը, որն այսօր նոր շունչ է հաղորդում ավանդական գեղագրությանը։ Մետաքսագիր բատիկները, որ հեղինակել է լիբանանահայ արվեստագետ Արմենուհի Սաղդասարյանը, արդեն երկրորդ տարին է ներկայացվում են փառատոնին, ամեն անգամ նոր ասելիքով։ Ամեն անգամ ես փորձում եմ բացի հայկական ասենք հնարյան մեր դարերը, նույնիսկ զարդարվեստը իր տարբեր ձևերով ներկայացնեմ եւ այդ հինը ներկայացնեմ ինչ որ նորովի, ոնց որ ավելի շեշտեմ նրանց խորհուրդները, ասենք գենաց ծառի, մեր այբուբենի, հավերժությունների, որը մենք թարավոր մեր այսինքն եղել են մեր պատմության մեջ։ Փառատոնին ներկայացվում են ինչպես ճանաչված վարպետների, այնպես էլ երիտասարդ ստեղծագործողների աշխատանքները։ Անի Արաքելյանը հասցե չգտած նամակ շարքում ներկայացնում է ձեռագիր տառերով 3 գործ, ոգեշնչված գերմանացի նկարչուհի Էմմա Հաուքի ստեղծագործություններից։ Նրա աշխատանքները ասեմիկ գրերի հեղինակային մեկնաբանություն են, զգացմունքի ու գրի պլաստիկայով։ Ես այնքան եմ գրել սիրելի Սարի բառերը, որ արդեն վերջում կարելի ասել դարձել է ասեմիկ գիր, փորձել եմ սևով ծածկել, բայց որոշակի հատվածներ թողնել սպիտակ, որտեղից երևում է գիրը, ցույց տալով, որ ամեն դեպքում չի կարող ստվել այդ պատմությունը, իրականությունը եւ մեզ հասնում են որոշակի փաստեր։ Լինում են ծրագրեր վարպետասասեր աշխատարաններ, սկսած մանկապարտեզի եւ դպրոցական տարիքի երեխաներից, ուսանողներն են, ովքեր մեր հիմնական թիրախային խումբն են, ու նաև արդեն կայացած հայտնի արվեստագետներ, գիտնականներ, մասնագետներ, ովքեր եւ իրենց փորձով կիսվում են երիտասարդների հետ եւ գուցեև իրենք էլ ինչ-որ մի բան քաղեն այս նախագծից, որը վստահ եմ նույնպես լինում է։ Արվեստագետները հավատարիմ են նպատակին, միջոցառումների, վարպետաց դասերի ու ցուցադրությունների միջոցով հանրահրճակել հայկական մշակույթի հին ու նոր դրսևորումները։ Առաջիկայում նախատեսում են համատեղ ցուցադրությամբ հանդես գալ Գյումրիում։ Հասմիկ Թումասյան, Վահագն Բարակյան, Հորիզոն։ Այժմ լրահոսը եւս սպառված է, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։